Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի անունը փառավորվի, սիրելի Աստծո ժողովուրդ, որ մեզ կրկին ու կրկին հավաքել է իր Սուրբ խորանում, իր Սուրբ անարատ խոսքերը մեզ մատուցանելու և մեր մեջ Սուրբ գրային վարդապետությունը հաստատելու, ժողովուրդ, Սուրբ գրային ինչ որ քարոզում են ձեր քարոզիչները, պահանջեք Բերիայի հրեաների նման համար ու ստուգեք այդ քարոզածը գրքովա, որտև ժողովուրդ Հովանես առաքյալը, Պողոս առաքյալը, Պետրոս առաքյալը, համարյա բոլոր առաքյալները, մարգարեները միշտ զգուշացրել են գառան ոչխարի մորթի հագած գայլերից զգուշացեք։ Այն էլ էս վերջի օրերը, որ քրիստոնյա եկեղեցիների 99%-ը պետք է ապստամբեն և Բաբելոնի անառակի խմբին միանան։ Իսկ Բաբելոնի անառակը չի թողելու ճշմարիտ վարդապետություն քարոզեն ու ֆինանսավորի։ Նա ֆինանսավորելի է ծուր վարդապետներին ամեն, ուղիղ վարդապետներին, էլ Բաբելոնի անառակը զրկելու է ֆինանսից, նեղության մեջ է դնելու, հալածելու է ու շատերին էլ խոշտանգելու է Տերը, եթե կամենա, բայց ճշմարիտ սրբերը կապշտակվեն, նոր շատ շատերին ինքը կվնասի ամեն, մինչև ապշտակություն ազատություն ունեն սրբերը քարոզելու շատ երկրներում, ամեն, դրա համար քարոզեք ճշմարիտը, վայ նրանց, որ խարդախվածը կքարոզի։ Ուրեմն այսօրվա մեր քարոզի պատգամը բժշկության վերջի թեման է։ Դե գիտեք արդեն երկու պաշտամունքները, որ արդարի բժիշկն Աստվածը, առաջինը, որ ամեն ցավ կարում է բուժի, երկրորդը, որ բոլոր հիվանդություններն ու ցավերը դերերն են բերում, իսկ երրորդը ամենակարևորը, որ հիվանդը մտածի ինքը անեսկի տակ է և ոչ թե օրհնության։ Ես կարդացել եմ բոլոր օրհնության համարները ամեն, բայց հիմա կկարդամ բոլոր անեսկի համարները, որ տեսնեք ոչ մի տեղ գրված չի, առանց անեսկի ցավ հիվանդություն 98%-ով չի գալիս, ամեն, չենք խոսում այն սրբերի Պողոսի և Հոբի փորձառությունները, այս վիճակի աղանդավորը լը չեմ տեսի, ամեն, որ Պողոսի նման երրորդ երկին գնացած լինի, դրախտ ապշտակված լինի ու դրա համար խայթոս տրվի, ես ունեցել եմ, ոչ թե իմ անձս հավասարեցնում եմ Պողոսին, այո, երանի, մկրտվեմ և հաղթեմ, հավասարվեմ, բայց նույնպես, ինչպես Պողոստը ունեցել, ինգիզ վեց տարի ես եմ ծիծվել խայթոցից, որը միայն էլ էր մեղքի և անեսկի նշանը, իմ տան վրա թագավորել է անեսքը, կինը սիվանդ, ես իվանդ, զավակները սիվանդ, հիմա ես առողջ, կինս առողջ, զավակներս առողջ, թոռներս առողջ, ամեն, արեք տեսեք, հասկանում եք, բայց ժամանակին ինձ մեկը օրդորող չէ, նույնը ես, եթե ես էլ զարկվեմ, էլի պետք է ասեմ անեսկի նշանը, ինչ է մորը, կամ փորձությունը պարքեստեր, որ կար ժամանակից պետք է փախնի, կամ էլ խոնարհության համար, բայց էլ էդ ումար էլ չի ծեցի, արդեն էդ էլ անց էդ կոտնակեր, միջահասակ հասակը, ամեն, էդ շրջանն էլ անց է, հիմա միայն լուրջ մեղքերի համար Տերը կծեցի, ամեն, լուրջ ծեցերի մասին եմ ասում, որ անբուժելի լինի, հիմա այսօրվա թեման է, հիվանդությունները, ցավերը և աղտերը, դե թերթիկի վրա գրված է 98%-ով, 1%-ը փորձություն, 1%-ը խոնար մնալու համար, բայց հիմա դա չեմ թելադրում, թոսես մնա, ուրեմն հիվանդություններն ու ցավերը և աղտերը մեծամասամբ գալիս են մեղքից և անեսքից, չկա այլ տարբերակ, հիմա ես մեր բժշկարար թերթիկի վրից ընթերցում եմ բոլոր համարները, բայց կխոսեմ դրանից քչերի մասին, խնդրում եմ, եթե ուզում եք այդ քանի համարները ինչը որ կգրեք, բացեք ստուգեք ուղիղ գրված են, որ անեսկի տակ եղածը ցավագեր կլինի ամեն, ու օրդության համարներն էլ կարդացի, մի ցավ չկա օրդության տակ, դրա համար Պողոսը աղաղակում էր Տեր, ի՞նչ գործ ունի ես խայթոստ ինձ հետ ամեն, սա Պողոսը դի ես տեղյակ եմ էլի, ես եմ թողել, որ խոնար մնաս, կհեռանա վերջում, ու հեռացավ ինչպես ինձանից հեռացավ, հիմա գրեք համարները, հիվանդությունները, ցավերը և աղտերը մեծամասը, ամբեսի թերթիկի վրայից եմ ընթերցում, 98%-ով գալիս են մեղքից ու անեցքից, այս թերթիկը կրոնավոր հովիվները տենալ չեն ուզում, որտև իրենց կեղծ կեղտոտ քարոշչությունը, որ բժշկության թեմաների համեմատ տալիս են, սուտ է դուրս գալիս, ամեն, հիմա գրեք ու քննեք, տեսեք, ես եմ սուտ ասում, թե ձեր հովիվը, մեր երկուսից մեկը ստախոսա և ստիհոր զավակ,
Իսսատի հոր զավակները գրքին հակառակ են խոսում։ Ճշմարտության հոր զավակները գրքով են խոսում։ Ասում են ես ու դու լանգսուտ, գիրքը մնա ճշմարի, ես էլ կզարկվեմ, պետք է ասեմ ժողովուրդ քննեք ու ասել եմ ի՞նչն է իմ մեղքը, քննեք, արեք, հայտություն կունենաք, ասեք, բայց փառավորվի Տեր, իմ Տերն առաջինն ընձի է ասում, ամեն, որովհետև հասուններին ա Տերը մեղքերը բացում, որ նորեկներին եւ միջահասակներին փոխանցեն, ամեն։ Հիմա գրեք, ըստ այս Սուրբ եւ բոլոր դարաշրջանում ամփոփող համարների, ուրեմն հիվանդությունն ու ցավերը եւ ախտերը մեծամասամբ գալիս են մեղքից եւ անեծքից։ Ղևտացիս 26:14, Ղևտացիս 26:14, Թվոց 12:8-10, Թվոց 12:8-10, Մայրամի զարկվելը։ Երկրորդ օրինացիս 28:21-27, այսի նույնը երկրորդ օրինացիս հետ 28-րդ գլուխն է, 35, 33-35, 58-61, նորից կարդամ, երկրորդ օրինացիս 28-րդ գլուխ, 21-22, 27, 33-35, 58-61, Առաջի թագավորած 16:14, Առաջի թագավորած 16:14, երրորդ թագավորած 13:4-7, երրորդ թագավորած 13:4-7, չորրորդ թագավորած 5:26-27, չորրորդ թագավորած 5:26-27, չորրորդ թագավորած 21:3, 21:3, երկրորդ մնացորդած 16-րդ գլուխ, 7:12, Էլի երկրորդ մնացորդած 21-րդ գլուխ, 12:15, Էլի երկրորդ մնացորդած 26-րդ գլուխ, 16:20, նորից կարդամ մնացորդածը, երկրորդ մնացորդած 16:7-12, 21:12-15, 26:16-20, Սաղմոս 16:4, շատ կշատանանանոց ցավերը, որոնք օտարասու կծառայեն, ամեն։ Սաղմոս 16:4, Սաղմոս 38:3-5, Սաղմոս 89:30-32, նորից եմ կարդում Սաղմոսը, Սաղմոս 16:4, 38:3-5, 89:30-32, Առակած 29:1, Առակած 29:1, Եսայի առաջին 2:6, Եսայի առաջին 2:6, Եսայի 59:1-2, Եսայի 59:1-2, Միքիա 6:12-13, Միքիա 6:12-13, հասանոր կտակարան, տեսնում եք հին ուխտնելա նույնը հաստատում, Մատթեոս 9:1-8, որ Հիսուսը բոլոր ցավերը բուժում էր, ամեն, անեսքից էր, այդ որ անթամալուծիր ասա մեղքերը ներված է, գնաց ու բժշկվեցավ, ամեն, եթե մեղքերը չներվի ցավերը չի բուժվում, թասեր զավակս գնա օրհնությունից է, թող ավելի օրհնություն շատանա եւ քո անթամալուծությունը բժշկվի, գնա որթյակի մեղքերը ներված է, ամեն, ուրեմն Մատթեոս 9:1-8, Հովանու 5:14, Հակոբոս 5:14-16, Հակոբոս 5:14-16 եւ Գերագույն վերջնական համարը, հայտնություն 2:20-23, որ անգամ ասում է չափաշխարհեք զավակներդ կմեռնեն նզովքի պատճառով, ամեն, թող Տերը փառավորվի, բայց ես այսքանը չեմ կարա ժամանակի վերումով մատուցանի, դրա համար ձեզի խնդրում եմ, որպիսի իմանաք ձեր քարոզիչները ճիշտ են մատուցանում, համար պահանջեք, չի կարա սրանց հակառակ ուրիշ համար, լոկ 1 կամ 2 համար գտնեք, չկա, բոլոր ցավերն ու հիվանդությունները մեծամասամբ գալիս են մեղքից եւ անեսքից, 98%-ով բացառության փոբի եւ Պողոսի դրվագը, բայց ասեմ ձեզի, որ կրոնավորների մեջ ոչ հոբ կա, ոչ էլ Պողոս կա, եթե կա բերեք ցույց տվեք, որ դա այդ բանի հիմարա պոտիշկերը, ասեմ այս մեկը եզակի դեպք,
Դրա համար որպիսի սուտ դուրս չգամ, գրել եմ 98% վարդապետական թերթիկի համար։ Մի հատ կերս կրոնավոր հովիվ կար, հիմա եպիսկոպոս է, ասում է, որտեղից ես այդ քանակը չափե, որ 98-ը այսի ողբան վրետ, ես 1%-ը տալիս եմ Պողոսի նմաններին, 1%-ն էլ հոբի նմաններին, ամեն, մնացածը բոլորի ցավերը մեղքից եւ անեսքից է։ Աղանդավորների եւ աշխարի մեջ ինչքան ցավ հիվանդություն կա, ես Սուրբ Հոգու անունից հայտարարում եմ, լրիվ մեծամասամբ անեսքից եւ նզբանից է, մեղքից է, մեղքից եւ անեսքից, որտեղ մեղքն է բերում անեսք, ամեն։ Հիմա կարդանք ավելի մանրակրկիտ Սուրբ գրքի համարները եւ մատուցանեմ ձեզի ես խոսքերը, ամեն։ Ղևտացիս 26:14-16 Ուշադիր, դե առաջինում խոսում է, եթե ես անեք, օրհնվելու եք, բայց եթե ես անեք, ինչ անեք, նզովվելու եք, բայց եթե, վիրեմն ասում է, լսեք, կատարեք, օրհնություն կգա, ես չեմ խոսում օրհնության համարները, որտեղ դրա մասին խոսել եմ արդեն, բայց եթե ինձ չլսեք եւ այս բոլոր պատվիրանքները չկատարեք և իմ կանոնները անարգեք, տեսեք, մենակ պատվիրան չէ, կանոն, դատաստանի մեջ կանոն, օրենքներ, ամեն բառնովանքը կանոն ու դատաստանը, նայած թե ինչի համար է, հարցը առաջաց է եղբայրների մեջ, պիտի ճիշտ դատես գրքով, կինոմուսնու մեջ է հարց առաջաց է, գրված է, այր, կնոջդ պետք է բավարարի, կնոջդ հոգսը հոգա չէ, ինչու ես գազ ասցրեք հո կնոջը, այրը կարա ամենա, բոլոր այրերը կարան իրենց խոնար քույրերին, կողակիցներին սարքեն հրեշ, այրը կարա սիրելով ջերմություն տալով իրա հրեշ կնոջը սարքա խոնար գառնու, կամեն, ուզում եմ ասեմ, բոլորը օրենք, կանոն, դադաստանա պատվիրանների մեջ գրված չկա կնոջ եւ ամուսնու հարաբերության մասին, ամեն, ուրեմն պետք է դիշը պահենք, ուրեմն մենք պետք է ամուսնական հարցերի օրենքները գցենք մի կողմ, մեզանից օրենք հորինենք եւ կնոջը սխալ կամ այրին սխալանենք, ոչ, բոլոր բաների մասին գրված օրենքները ուղիղ կհամարեմ եւ մեղքի տարող բոլոր ճանապարհները կատեմ, ամեն, սրանք ամենքը 7 բովերով բովված մաքրված խոսքեր են, եղավ, եւ սրանց հակառակ ամեն ինչը դիվայինա, ուրեմն, բայց եթե ինձ չլսեք, վիրեմն ասում է, լսեք, կորհնվեք, կբժշկվեք, բայց եթե ինձ չլսեք եւ այս բոլոր պատվիրանքները չկատարեք եւ իմ կանոնները, ասո կանոնները, օրենքները անարգեք եւ ձեր հոգին իմ դատաստաններից զսվի, որ իմ բոլոր պատվիրանքները չանեք եւ իմ բոլոր ուխտը դրժեք, տեսեք, դրժեք, չանեք, չկատարեք, ես ալ սա կանեմ ձեզ, ձեր վրա կուղարկեմ տագնապ, ծիվրականախտ եւ տենդ, որ աչք է փչացնում, պատկերացրու միք տակությունից կուրանում է մարդը, տենդ, որ աչք է փչացնում եւ հոգին մաշում, եւ ձեր սերմը դատարկ տեղը կսերմեք, որովհետեւ ձեր թշնամիները կուտեն նրան, տեսակ, օրենքի գիրքն էլ ասում, կկարդանք այդ համարը 28:33-ը, ձեր թշնամիները կուտեն նրան, այսօր քո թշնամին ով է, որ աշխատում ես, եկամուտը տալիս ես դևերին, ապտեկայի վարիշտերին, փորձանքին, հիվանդանոցներին, ամեն, ոչ թե բժիշտ է քո թշնամին, քո թշնամին հիվանդությունն է, որ եկեք դուս է տալիս քո օրհնությունները, տանում է քո տնից, փղշտացին ատիկայա, կարևորը քու ձեռքի չի մնում, ամեն աչքը տեսնում է ու փճավ, չկա էլ, ինչպես անգենոս, որովհետև ձեր թշնամիները կուտեն նրան, եւ իմ երեսի, եւ իմ երեսը ձեր վրա կդարձնեմ, եւ ձեր թշնամիների առաջին կսպանվիք, եւ ձեզ ատողները կիշխեն ձեզ վրա, եւ կփախչեք առանց մեկը ձեզ հալածելու, եմ ինչև տազյոթը կարթացի, հասկանում եք, օրդություն չեք ունենա, կաշխատեք, գրպանները դատարկ կմնա, ցավերը, փորձանքները, հիվանդությունները գքան կտանեն, իսկ արդարի տունը կմտնի քոմ տան, մտածի կիսի կեսը, հլը մի բան էլ կավելանա, ամեն, ու դու գացես ես ոնց է եսի օրդնվում,
որտեղ երկենքից օրհնության աղբյուրները բացվե Մաղաքիա երրորդ գլխի անմատ, ամեն, որտեղ նրա խելքը միտ կտիրոջ գործը, տիրոջ ավետարանչությունն ու տիրոջ սրբությունն ու օրենքներն է, ինչպես Մաթեոսի 6-ում ասում։ Չեմ ուզում շատ թեմայի չեղվեմ, որտեղ թեման շատ ծանր է, ժամանակն էլ շատ սուղ, ամեն, կարդում եմ, որ դու տեսնեք, բոլորը գալիս է մեղքից եւ անեծքից։ Թվոց 12-րդ գլուխ 8-ից 10։ Դե գիտեք, սա վերաբերվում է Մայրամի մեղքին եւ նրա պատժվելուն, ամեն, որ ապստամբեցին Մովսեսի դեմ Մայրամն ու Ահարոնը եւ զարկվեցան։ Եթով բացի կինես օրը։ Է լավ է մորը, բայց կող իմքը, կարևոր իմ կնոջը դասիրակել եմ տիրոջ օրենքներով։ Մայրամ, քո ի՞նչ գործն է։ Թող ես իմ արծերն ասեմ, գլուց են, վերջը։ Վերջը անցավ օրը, դեռ չենք խորանում դրա մասին։ Նրա հետ հիմի Աստված կանչում է խորան Ահարոնին, Մայրամին եւ Մովսեսին ու բացատրում է, որ դու իմ Մովսես ծառայի կիսի կեսը չունեք նվիրված, ամեն։ Ասում են, նրա հետ բերան-բերան եմ խոսում եւ հայտնապես եւ ոչ թե առակով, այնքան մոտ է իմ եւ Մովսեսի հարաբերությունը։ Մի հատ հենց դուք աշխատեք դրա վրա, Մովսեսի չափ սիրեք Եհովային, նոր դրեք նրա գործերը, քննեք ու քննադատեք, ամեն։ Նա Եհովայի կերպարանքը տեսնում է եւ ինչու չվախեցիք իմ ծառա Մովսեսին դեմ խոսելու։ Ուրեմն այն քույրիկը, այն եղբայրը, որ կհակառակվի սպասավորի բարի խրատին, հարված է ուտելու Մայրամի նման, ամեն, անգամ կլինի քո կողակից ու քո որդին։ Եվ Եհովայի բարկությունը նրանց վրա բորբոքվեց եւ գնաց։ Դե թո Մայրամն ու Մայրամը մի որոշ ժամանակ առաջ ծեծուտեր, որ հլը չէր հակառակվեմ Մովսեսին։ Կախարդ եւ կռապոշտ դարը Մայրամստե։ Սամվելն ասում, հակառակությունն աննազանդություն ինչ է, կախարդություն եւ կռապոշտություն, ամեն։ Եվ ամպը վերացավ խորանի վրա, իսկ է տերը բարկացավ ու հեռացավ, որտեղ տիրոջ ներկայության մեջ դևերը չեն կարա զարկի։ Եվ ամպը վերացավ տիրոջ խորանից, ուշադիր, ես դրվագին ուշադիր, Դավիթի դրվագին ուշադիր, Սավուղի, որ քանի տիրոջ հոգին չհեռանա, իսկ տիրոջ հոգին քեզանից ինչի պիտի հեռանա։ Սա մինչև աշխարի վերջի ես քո հետ եմ։ Եթե դու գարշանք եւ զզվանք պատճառես իրեն ու չափ աշխարես, ըստ 89 Սաղմոսի։ Եվ ամպը վերացավ խորանի վրայից, եւ ահա Մայրամը ջյունի պես բորոդ եղավ։ Տեսակ Տերը հեռացավ, դևերը զարկեցին բորոդության։ Եվ Ահարոնը Մայրամին նայեց, եւ ահա բորոդ էր։ Էլ չեմ շարունակում, որ զղջած Մայրամը Մովսեսը բարեխոսեց եւ բժշկվավ։ Մեզ ես թեման պետք չի, մենք գիտենք, որ զղջացողին Տերը բուժում է։ Դուք իմացեք, քույր գառներ։ Հասկացաք, որ Մայրամը քանի հնազանդ էր Մովսեսին եւ հնազանդ Մովսեսի ասում, հարված չեր ուտում։ Հենց հակառակվավ կախարդության ու կռապաշտության մեղքի մեջ մտավ, հարված կերավ։ Հեսոյել կան շատ քույրեր, որոնք Մայրամի նման հպարտացել են, աղանների մեջ շատ-շատ են հպարտ քույրերը, նայում ես իրանց քիթ ու մռութից աչքերից, հպարտությունը թափում է, հոսում է, որ խոսում ես հերիկա երեխեն, ասեք երես ինձ բան ես բացատրում։ Ասի հա գնվաշի մի հատ ընց պարտի հանդիմանեցի իմ նախին եկեղեցում։ Հետս մի հատ քույրիկ էր, որ ռակից բուժվել էր։ Ասում է, բա քույրիկ ջան, ես ո՞նց եմ բուժվել, հիմա տատին։ Ասում է, ես ցավերի մեջ եմ գոհանում, որ սկսեցի հանդիմանել գնվաշի, որ կներեմ մեղքերդ կբուժեմ ցավերդ, ինքո ամենաառաջի քուրերից էր այդ խմբի։ Ասամ հերիկա երեխեն, ես կոպիտ ասացի լակոտը, դու եկել ես ինձի բան ես սովորեցնու։ Ասի գրվաշի առաջինները կլնեն, հետիններն առաջինը, դուտեն իրինչ չարություներ թափում դրա դեմքից։ Գույր գառնուկ, մի հատ քննա այդ գար, այդ Երեմիան ինչ ա ասում փարիսեցիներին։ Շատ են փարիսեցին 50 տարեկան ա Նիկոդեմոսի նման, բայց Հիսուսն ասավ տարական բաները չգիտես, դու Իսրայելի մեջ վարդապետ ես, ով ա քեզի վարդապետ նշանակե կոպիտ ասած ողպամ նշանակողի դվրեն։ Բայց Նիկոդեմիոսը ամենահարմար վարդապետն էր, հիշում եք, դե պատկերացեք, կայափան իշկան անգրագետ էր։ Չեմ ուզում թեմայի շեղվեմ, որ շեղվեմ սաղ մի բան ա խոսում, բայց հիմա տեսեք, եթե նա անհնազանդություն չաներ, հարված չեր ուտի, ամեն։ Հիմա գնում ենք երկրորդ օրինացիս, 28-ի
21-22 ժողովուրդ ամբողջ երկրորդ օրինացից 28-րդ գլուխը խոսում է 1-ից մինչև 14-ը 15-ի սկիզբ։ Օրդության մասին ընթերցել եմ չկամիցավ հիվանդություն վաղաժամը 15-ից շարունակ մինչև 60 քանիսը կարդացեք, ես կարդում եմ տեղ-տեղ 28-21-22 բոլորը դու կարդացեք մինչև ասեմ ձեզի 69 համար տեսեք, ասում է եթե ծրվեն, եթե չպահեն, իսկ ընդասում է եթե պահեն չունը չեն ունենա վատոր ցավիվանդություն, երաշ կամ սակավություն, իսկ եթե ծրվեն, տեսեք ինչ են ագալու գլխներին։ Դե թո ստրանցից մեկը գրված լիներ օրդության տեղը, մեկիս 15-ում, ասի ախպերներ, մի դատեք, մեկիս 15-ում էլ է գրված, որ կլնեն դեպքեր, որ հարված կուտի։ Մեր հայրը հոգի հիվան չի, մեր հայրը միայն հեռանալուց հետո են դևերը տանջում, գալիս բնակում, ոչ թե Պողոսի նման դրսից բռսկա արում, որ էսի եզակի դեպքերը։ Եթե Պողոսի նման գրքեր գրես ու տեղափոխվես դրախտ երրորդ երկինք տեսնես, հնարավոր է, որ Պետրոսի նման լինես, ոչ էլ բան անես, որտեվ Պողոսը շատ հպարտ էրել է Փարիսեցական աղանդում, ամեն։ Ինչի՞ չեք վերկալում, որ Հովանեսն այդքան նվիրյալ Սուրբ մի հատ խայթոշ չունեցավ, կամ ինչու Պետրոսին չեք ասում, որ խորին ծերությամբ գլխի վայր խաչվեցավ, հա ձեզի հարմարա Պողոսի այդ համարի սխալ մեկնությունը, կամ Տիմոթեոս հիվանդ էր, ողբամ հիվանդ վրետ, հլը մի հատ կարդա, որ Պողոսի թաշկինակները գոգնոցները հիվանդներ էր բուժում, ինչու ասում ջուրը գինու էդ խառնի, որ ասո խոսքի ջուրը ու գինին, ասո այրունը, Քրիստոսի այրունը հոսի քո վերքերի քո հիվանդությունների վրա կբժշկվես, ամեն, խորուրդ է, թե չէ Պողոսի ստվերը կբուժեր Տիմոթեոսին, հասկանում եք դժվար իմաց խոսքեր կան, տգետներն ու անգրագետները ծուրն են մեկնում իրենց անձի կորստի համար, կամ Եզիկիայոս մեն թզերը պինիցիրինն է, որտեղ ա գրած անխելք, ինչու ա գրած չորացած թուզ, ոչ թե թարմ թուզ, թարմ թուզը ավելի հյութալի էր, վերքը պտի շուտ բուժեր, չոր թուզը ասո խոսքի, որ ուշ ա ապականվում, երկար պահվում ու չի փճանում, ասո խոսքի անապական խոսքերի պտուղների խորուրդ ունի, որ մի հիվանդի վրա դնես բժշկվում, ամեն։ Մի վարկյանում Մովսեսի ձեռը դարա բորոտ և մի քանի վարկյաններում բժշկես Տերը, Աստված նույնը չէ երեկ այսօր Ավիթյան, միթե հարց չես տալում, ես ի՞նչ խորուրդ ունի Տեր Իսուս Քրիստոս, այդ բացոսվա Եհովան բժշկեց Եզեկիայի չէ հիվանդությունը, բայց դուց հետո նոր ասավ չորացած թուզեր դրեք։ Վերջը, երկրորդ օրինացիս 21-22, եթե երկարացնեմ շատ-շատ ալինելու, դրա համար ժամանակը խնայելու համար քիչ եմ խոսում, էլի մնացածը ով կուզի թո զանգի, առանձին ամեն համարը պետք է 3 ժամ կբացատրեմ, որ անգամ մեր մոտ մեռելա հարը ու կհարի, բայց հարելուց հետո պետք է մարդը դառնա ու մեղքերը խոստովանվի, որ այդ նույն մահվան հրեշտակը իշխանություն չունենա իր վրա, ամեն։ Պետրոսի ձեռքի գավազանը, որ ոց դարավ, ու նորից գավազան, հովիվ նունի էտ իշխանությունը, որ ում վրա ուղարկի գնա, որ ասա խելոք մնա, եթե չթողես ծեծես ուտելու, չի թողում, ասում ալը տենամ կուտեմ, գնա ձարկվավ, գալիս ա խոստովանվում ա նույն հովի միջոցով դևերին ետատանում, դե ասում ա գնա ալմեղ չգործես, որ էլ ավելի չարբան չպատայի քեզի, ամեն։ Եհովան քեզ կկպցնե, եթե չպահես նրա պատվիրանները, միշտ հիշեք 15-ից ասում է, եթե չպահես, եթե չպահես, եթե ծրվես, եթե առամարես, և Եհովան քեզ կկպցնե ժանդախտ, ես չեմ կարդում վիրևները, դուք կուզեք ծիրիսցեր կարդացեք, ամենս դուք եք իրոք չպահելու համար դե ժանդախտը կբնի, թե ես հորին ելեմ, էլի ես համարը, Եհովան քեզ կկպցնե ժանդախտ, մինչև որ քեզ վերջացնե այն երկրի երեսից, ուր որ դու կմտնես նրան ժառանգելու, ժանդախտը գիտեք ինչ ա, վարկյանական մահ էր բերում, ամ զարկվում ու մեռնում էին ժանդախտի, ժանտամահ, 91 Սաղմոս տելա սրա մասին խոսում, ամեն,
Եթե դու ուղիղ լինես, այդ ժանտա մահա հիվանդությունները, ցերեկ ու գիշեր թրչող դիվային նետերը քեզ չեն դիպչի, էլ որն ասեմ, էլ որը չի երիկում, ըստեղ որ այդ բոլորը ընդգրկեն գամե։ Եհովան քեզ կգպցնե ժանդախտ, մինչև որ քեզ վերջացնե այն երկրի երեսիցը, ուր որ դու կմտնես նրան ժառանգելու համար։ Եհովան քեզ կզարկե ծիվրական ախտով, հրատապ տենդով, հրատապ, որ կգա ու կխփի, տենդով, տաքությունով, ջերմով և այրող տաքություններով, երաշտությունով և խորշակահարությունով, և բույսերի դալուկով, և քեզ կհալացե, մինչև կորչես բնաջինջ լինես։ Եհովան չարա։ Ոչ, Եհովան ասել լավ, ու Մովսես ասավ, ինչպես ամեն բարիկները թափավ ձեր գլխին, ինչը խոստացել էր։ Պատրաստել եք, եթե նրան կփորձեք ու մեղքի կգնաք, ինչ չարիք ասելա, թափելույա ձեր գլխին։ Ամեն, չես ուզում չարիքը թափի գլխիդ, բարին օր, ամեն, հնազանդ գառնուկ էլ, տիրոջ օրենքներով քայլի և առողջությունը ցույց տու, տերոշմով պարծեցի, որ Հիսուս ունեմ, ցավ հիվանդություն չունեմ, ոտքերիս տագնա, ամեն, գլխիդ վրայի երկինքը պղինց ու տակիդ երկիրը երկատ կդառնալ, չեմ ուզում շարունակել, որտեղ դու արդեն գնում ես օրհնության, բերքատվության պակասի, որ քո ստասվածքը կուտեն դևեր, ամեն։ Հիմի 33-ից 35 էլի, օրինացից 28, տեսեք, 33-ից 35, քու երկրի արդյունքը և քու բոլոր աշխատությունը, աշխատավարձդ, մի ժողովուրդ կուտե, որին դու չես ճանաչում, տեսար աշխատում ես, ապտեկայի վարիշներն են ուտում, աշխատում ես, փղշտացիները գալիս տանում նվիրում են բժիշկներին, պետ բուջեն ա լսվում, ամեն, կարևորը քո տնից թալանվի դա, բերում ես անգին, ասում ա շատ, փչում եմ, դառնում ա քիչ, ոչնչանում, ամեն, որովհետև ձեզանից յուրաքանչյուրը վազեք տալիս ձեր տների համար, բայց իմ տունը ավերակ ու բարձի թողի վիճակում, ամեն, թողել եք տիրոջը, քու երկրի արդյունքը և քու բոլոր աշխատությունը մի ժողովուրդ կուտի, քննա ինչու իմ քրտնած, իմ աշխատավարձը փորձանքը ուտում, ավտովը թարելում, ջարդը փշուրելում, տանում եմ մի $3,000-4,000 պար, ավտոն եմ շինում $10,000 էլ իմը, հը, կարող ակ ես պադահիտ ես բան, բայց ապան կատուցի դու մեղավ, ուրեմն անշնոր ես վարում, ամեն, անեցքա, էտ էլ ա խաղթում, էտ էլ ա մեղթ, նախարարների դրաս կանոններին չէ սնազանդվում, հեղավ։ Եվ ամեն որ միայն զրկված ու ճնշված կլինես, և կխելագարվես աչքերի տեսածիցը, որ պիտի տեսնես, և Եհովան կզարկե քո ծունկերին և սնունքներին չար պալարներով, որ չկարողանաս բժշկություն գտնել, ոտքիդ թաթից մինչև գլխիդ գագաթը, անեցքի պատճառով։ Հիմի կասեք հոբը, հոբը փորձություն էր, բայց Եհովան բժշկեց նրան, ոչ թե նա գնաց հույս երկրի հեքիմների մոտ, վիրահատեցին, քերեցին, հեքիմաբուժություն արեցին, ինքը մնաց այնքան մինչև, նա արդեն մեռնում էր, ինքը տեսնում էր, բայց ոչ մի տեղ գրված չէ, և հոբը հույս երկրի բժիշկներին արդեն կանչեց, ասավ էլ չեմ դիմանում, հեղավ, նա նախընտրում էր մեռներ ու աղոթում էր, որ շուտ տերը տանի իրեն, ամեն, բայց նա վստա էր, որ տիրոջ առաջ ուղիղ ակայել է, փառավորի Տեր Հիսուս Քրիստոս։ Հիմա տեսեք, նույն 28-ի 58-ից 61 ավելի սարսափելի բան ասում, եթե մի ժամանակ քեզի օրտում էր, բազմացնում էր, հիմա լսի ինչ կանի քեզ, մեղքի պատճառով էսի հաչեմ ուզում կրկնեմ, միշտ ասում ա, եթե չլսես, եթե չկատարես, հետի ժամանակի սղության համար չեմ կարդում, ստուգելու համար բացեք այդ համարները ու ծիրիս ձեր կարդացեք, կտեսնեք միշտ գրված ա, եթե չանազանդվես, եթե զանցանես քո Տեր Աստծո պատվիրանները, դրա համար այսքան համարը ձեզի իմ գես ցավա գալիս ձեզի մոտիկ, ասա Տեր, ի՞նչ գործ ունի այս խավար դևը իմ հետ, մինչև ասուս պատասխան չստանաս Պողոսի պես, չես էլ ստանա, եթե լավ քննես, բժշկվելու ես, որտև դու լավ ոչ Պողոս ես, ոչ էլ Պետրոս, ես չեմ ասում չես կարա դառնաս, եթե դառնաս կարողացքի ծեծել չուտես, խոնար զավակ լինես, մեր հայրը հոգի Իվան չէ, եթե վախ չտենա, քո անկման ծլերը չտենա, պարտության նշաններ չտենա, չի ծեծի քեզ, ամեն, խայթոշ չի տա, հնչի պարտադիր բոլոր սրբերը խայթոց են ունեցել, ոչ, եթե այս գրքի մեջ գրված, ուշադիր,
Եթե այս գրքի մեջ գրված այս օրենքի ամեն խոսքերը զգուշությամբ չկատարես, տեսակ էլի չկատարես, որ վախենաս այն պատվական եւ ահավոր անունից, ուրեմն եթե դու չես հնազանդվում ասում, չես վախենում նրանից, նա որ նրա խոսքը պետք է անեմ ու ինձ դրեմ սահմանափակումների մեջ, հիշում եք այն փնթի քարոզիչը, ռադելի, այն ինչ ինձ զրկող ոգի, հասկանում եք աստված, որ ասում է շնություն գողություն մի օրա, իրանք սահմանափակում են համարում, ինչու ես դու իմ պղծված եսի վրա սահմանափակումներ կարգե, ռադելի իմ մոտից, էդի սուրբ օգուն են ռադանում, արդեն սուրբ օգին իրաս մոտ էլ չի, որ ռադան են, ամեն, բայց որ ասում է ռադելի սահմանափակումներ դրող ոգի, դրանք սուրբ օգուն են ասում, եւ նրանք պետք է պատասխան տան այդ սահմանափակությունները ինչի վրա էր դրված, պղծության արգելք էր դա, ամեն, որոնք քեզ դժոխք ու կրակելիչ կհասցնեն, եթե դու մնաս այդ պղծությունների մեջ, եթե չկատարես, որ վախենաս այն պատվական եւ ահավոր անունից, քո Եհովա աստվածանիցը, Եհովան էլ դե չկատարելու եւ չնազանդվելու համար, Եհովան էլ կզարկե քեզ եւ քո սերնդին անսովոր հարվածներով, որ սրբերին էտի սովոր չէր, սրբերին հարիր չէր, անսովոր հարվածներով, որ տարօրինակ լինի, ասես Տեր, ես ինչա իմ տարօրինությունները կորում, ինչի՞ համար, որ իմ երեխին չի կարում էտի ուտի, դևերն ու բժիշկները, փորձանքները, փոթորիկներն են ուտում, մի այդքան անխելք եկեք, եթե անասունին ա կպնում, մտիցը սկսեք չի կպնի զավակին էլ, անգամ մեր անասուններին ա Տերը պահում ու օրհնում, մեր այգու բերքն ու դաշտի եկամուտն ա օրհնում, ամեն, երբ տեղից դու տուժվում ես, հեռվից ա գալում, քննա Տերն, չի պետք է սենց լիներ, չես քննում, ասում ա զավակի Տեր, ինչու պետք է իմ զավակին զարկեիր, ինչն ա պատճառը, մի անօքել, ամեն, կգտնես հաստատ մի բան, կխոստովանվես եւ զավակդ կբժշկվի, եւ Եհովան էլ կզարկե քեզ եւ քո սերնդին անսովոր հարվածներով, մեծ եւ երկարատև հարվածներով, չար եւ երկայն անբուժելի հիվանդություններով, ինչ որ պարտադիր լինի բոլոր երեսներն ու եպիսկոպոսները, շաքարախտ, քաղցկեղ, գանգրենա, ճնշում, այ քեզի բան, հնչի պարտադիր նվերա, հա էդի, ապացուցում եք, որ ձեր Տերը սատանանա կրոնի ոգին, որ ինչ ինքը ունի էտ ա տալիս, իմ Տերը առողջա, արդարների արդարը, բժշկների բժշկապետը, նա ունի իր մեջ սրբություն եւ առողջություն, իմ Տերն էլ էտի ա ինձ նվիր է, հիմա քննեք իմ Տերն ա, բարի թե ձեր չար Տերը, որ երկուսի անունն էլ Քրիստոս եք դրե, չար Քրիստոս չկա, ամեն բարի բանը անկյանով եւ անոր փառքի համար, ամեն, Քրիստոսի սեր, խաղություն, բժշկություն, սրբություն ա ոսում, վերջ, էդի քո գլխին չի թափում, հակա Քրիստոսից ա թափողը, հակա Քրիստոսից ա գալիս մեղք, անեսք, հիվանդություն, վաղաժամ մահ եւ ձեր ստասվածքի հափշտակությունը, շատերդ կարող ա նեղանաք, ոչինչ նեղացեք, ապաշխարեք, ուղի խոսքը դառնա, բայց բժշկար արա, եւ քեզ վրա կդարձնեմ, ուշադիր, Եգիպտոսը աշխարհը նկատի ունի, Եգիպտոսի աշխարհի բոլոր հիվանդությունները, որոնցից դու վախենում ես, եւ նրանք քեզ վրա կփակչեն, նաեւ ամեն հիվանդություն եւ ամեն հարված, ուշադիր, որ այս օրենքի գրքում գրված չի, Եհովան քեզ վրա կբերի, ես որ ասում եմ Եհովան քեզ վրա կբերի, Եհովան թույլ կտա, դևերը կբերեն, հոբի պատմությունը նայեք, Սաղմոսների գիրքը նայեք, 78 Սաղմոս ինչ ասում, որ չար հեշտագներ կուղարկի, Եգիպտոսի գլխին չարիք կթափի, Եհովան կբերե, սա ես կբերեմ, որ կնենես այո հեղինակը բերողը, Եհովանա ինչույա հեռացե եւ ինչույա քեզ թույլ տվե, որ դերի ոգի գա, ինչպես Սավուղից հեռացավ եւ ասում աստվածանից ուղարկված մի չար ոգի, ասում ու դևեր չկային, Աստված թույլ տվեց հանձնես դևերին, սատանային, սատանան ուղարկես դևին տանջելու, ամեն, բայց ասում ա տիրոջ հոգին հեռացավ Սավուղից, գնաց անջես Դավիթի վրա, նոր դրանից հետո ինչպես խորանից հեռացավ մայրամը զարկվավ, նոր դրանից հետո կարծավ դևերը,
Կարցան դևերը տանջեին Սավուղին։ Բայց եթե Դավիթը քնարը նվագում էր, տիրոջ ներկայությունը գալիս էր, դևերը փախնում էին, Սավուղը ժամանակավոր լավ անում էր ամեն։ Երբելի խավար մտքերին տեղ էր տալիս, նորից լեգիոնները գրավում էին։ Սրանից պարզ ո՞նց բացատրա հոգին ձեզ։ Նաև ամեն հիվանդություն և ամեն արբաց, որ այս օրենքի գրքում գրված չէ, ուշադիր, կարևոր կետա, Եհովան քեզ վրա կբերե մինչև որ դու բնաջինջ լինես, հասկնում եք, բնաջնջվես և վերջինը լսեք, և սակավաթիվ մնաք դուք, որ շատությամբ երկնքի աստղերի պես էիք, քո Եհովա Աստծոյ խոսքին չլսելու համար այս օրը հասակ, չլսելու համար, և ինչպես որ Եհովան ուրախացավ ձեզ վրա, ձեզ բարություն անելով և ձեզ շատացնելով, նույնպես կուրախանա Եհովան ձեզ վրա, ձեզ կորցնելով ու բնաջինջ անելով։ Դու հասկանում եք ինչքան պիղծ եք, որ զարկվեք ու մեռնում եք, և կջնջվեք այն երկրի վրայից, ուր որ հիմա գնում ես նրան ժառանգելու համար, և ինչի կջնջի ձեզ, որ իր անունը հայոյող տվող, իր անունը անվանը հայոյանք ու անարգանք բերող, անառակ լկտի խուժան որդին մեռնի ու բնաջինջ լինի և իր անունի հայոյանքը կտրվի, ատոր համար կբնաջնջի ձեզ, ու բոլոր լսողները կլսեն ու ասուց կվախնան, ու կասեն տեսեք, ահա, ու շատերը կասեն ինչու եղավ ես բանը, կասեն որտև թողեց իրա Տեր Աստծուն, հիմա հի պատկերացրեք ես, այսքան են աղբանոցից վերցե օրտե ու պահելա ու պիտի պահի, եթե ես իրա օրենքները պահեմ Տերովը, ու ես թողեմ գնամ փողի փորի պարքի ետևից ու զարկվեմ հազարավոր մարդկանց, հարևանների, բարեկամների մեջ հարց առաջանալու, մեր մտերիմներին հարց են տալու, քուրջան, այդ աղբորը տունն են, չի՞ տես քարուք անվելավ, այդ էր Աստծու տված նվերը իրեն, որ սաղ կյանքում ծառայեց, խայտառակ ես լինելու և դու և քո հոտի գառները, ստիպածնի խապեն, ծասկեն, ծեփեն, ոչ, ասա, որտև թողեց, Աստված չանի էտի կատարվի, թողեց իրա նվիրյալ վեմին, թողեց են ասում, որ աղքատ հացի կարոտ էր, հաներ էր, ամեն ինչը պրել էր իրա ոտքերի տակ, թողեց ու գնած մեղքերի, հանդիմանեցին չլսեց ու ահատեսեք իրա պատիժը, ցավա, բայց ես պիտի ասեմ դառը ճշմարտությունը, ամեն, բոլոր հովիվները նվիրյալ որելել են ժամանակին, հիմա ցավերի և անբուժելի հիվանդությունների մեջ տառապում են, ես Սուրբ Հոգու անունով եմ ասում, իրանք դիվահար, շնացող, պոռնի գողավազակներ են, լուրջ մեղքերի տեր են, հոտը ծախել են, որ այդպես ցավերը եկևրները, թողան ապացուցեմ, տիրոջ նվիրյալ զավակին չնչին մեղքի մարտերը տես գանգրենա, ճնշում, քաղցկեղ, ասես բաներ օնթամահատել, չի թողի լինի ժողովուրդ, եթե իմ հետ էլ կկատարվի, ես էլ եմ լուրջ մեղքեր գործել, բայց պարզվում ինչ շնություններ, ինչ պխծություններ, հոտը վաճառել, փողերը լվալ, ամեն, բերելու ցիրուցան անել, ու են միամիտ գառներին էլ չասել, որ մենք ձեզ վաճառել ենք, ձեր փողերը ուտում ենք, ատոր համար այս ցավերն էլ վայելում ենք, ամեն, ու մեզի լսող խին հոգիները, որ լսենք ասեն այն խին վարդապետությունից բան չի մնաց է, խին սրբությունից եկեղեցին բան չի մնաց է, որտև այդ բաբելոնի անառակը սկզբից գալիս է, հիշեք Եզիկիայի օրերին տաճարի դրանդիների ոսկիները քանդին, տանում է նախ սրբությունը, ու նվիրում է պխտությունը, նոր փողեր է տալիս այդ վարսկաններին, եղավ, սրանք էլ ուտում գիրանում են Հակոբոսին գիամեմատ, խոզերի նման պատրաստվում մորթվելու, և ասում է դատապարտեցիք ու սպանեցիք այս ենց արդարներին, որ ձեզի հակառակ էին խոսում, վրնդեցիք և բորոտ հայտարարեցիք, ամեն, և ես կույր գառներ առած քննելու, ասի ոյ ամեն ալելույա, իշ մեղքի կողպեներ սողոր հալացվում եք, բա, ու սարքիք գիշ, սարքիք դիվահար, ամեն, արդարներին, և վրնդեցիք Քրիստոսին ձեր տաճարներից, դրամար եկավ և դարավ ձեր տաճարը դևերի բնակարան, ամեն, խայթողոց է եկեղեցում, հիշում եք, որ են մարգարեն գալիս հանդիմանում է, միոցը դառնում է հազարավոր օձեր ու խեղտում է բոլորին, հիմա առաջի թագավորը 16:14,
Սավոհի անկումից հետո, երկար հանդիմանություններից հետո 3-4 անգամ, երբ նա չափաշխարեց, ի՞նչ կատարվավ, եւ ավելի հակառակվավ ինքնավստահությամբ, իրեն անձին ապավինելով եւ ասու դեմ ապստամբելով։ Սամվելն ասավ, որ դու կախար, դու կռապաշտ ես, վերջ, գնաս թագավորությունը քեզանից։ Դրանից հետո ասում է 16-14 եւ տիրոջ հոգին հեռացավ Սավոհից։ Տեսեք վերևը ինչ ասում, եւ Սամվելը յուղով եւ ջուրը 13 դեմ կարդում, առավ եւ ոցեց նրան իր եղբայրների մեջ, եւ այն օրից հետո տիրոջ հոգին եկավ, թե Տերը պատրաստեց մեկ թագավոր, նոր նրանից ուծությունը տարավ, ամեն։ Հենց որ ով կույր գառներ, չմտածեք, ով կույր օվիներ, երբ դուք ապստամբեք Տերը չի բերի Դավիթների, Տերը արդեն տեսնելով ձեր ապստամբ ծրագիրը, արդեն տարիներ առաջ ասում է զղջացի, որ Սավուղին թագավոր է մորե, վերջ, ես արդեն իմ թագավորին պիտի մանգամ ու գտնեմ, ամեն, Տերը պատրաստում է իր գառանը, հենց որ ես իմի ծրվեմ, մզնից լավին կբերի, Տեր իր գործը չի թողի կիսատ, ամեն, բայց վայ այդ ծրվողին, հիմա տեսեք, եվ տիրոջ հոգին եկավ ու հագչեց Դավիթի վրա, եւ Սամվելը վերկացավ գնաց Ռամա, դրանից հետո արդեն Դավիթն ուներ, որ Սավուղներից արդեն պաշտպանվեր, ամեն, եվ տիրոջ հոգին հեռացավ Սավուղից, իսկ շատ վարսկանովիններ ասում են տիրոջ հոգին ցմամնում է, Կավլիցի, ասում է խրատվիր Երուսաղեմ, որ իմ Սուրբ Հոգին քեզանից չեռանա, հավիտյան ու դուք ավերակ ու անբնակ երկիր դառնաք, ամեն, մեղքի պատճառով ցանկություն եղիանալով, եթե մեղ ծնեց, մեղտել եթե կատարվավ քո մեջ, հավանություն տվիր, դու մահ ստացար, իսկ ով ա մեռնում, երբ նրանից Սուրբ Հոգին հեռանում ա, եւ նա հոգեոր մահ ա ճաշակում, ամեն, ինչպես ճաշակեց Սավուղը, եւ տիրոջ հոգին հեռացավ Սավուղից, եւ տիրոջ կողմանե, տիրոջ թուլատվությամբ մի չար հոգի եկավ տանջելու, ամեն, իսկ Տերը երբ պահապանում էր Սավուղին, ոչ մի չար ոգի չէր կարա մոտիկանար, որտեղ նրա լուսո բանակը Սումտարին ով էր պահպանում, հրեշտակային գունդը, Սաղմոս 34-ում ինչ ասում, հրեշտակային բանակը արդարի տունը, տեղ ամեն ինչը կպահապանի, հոբիտունը նայեք, էլ չեմ ուզում շեղվեմ թեմայից, չի կարա դևը մտնի, եթե Տերը չարտոնի, իսկ Տերեն չի պետք արտոնի, ինչի համար պիտի թույլ տա, որտեղ դու ապստամբել ես Տիրոջ դեմ, վերջ, եթե ոչ քննա, եթե փորձություն ա, կարճ ժամանակից փախտելու են լեգիոնները, եւ Տիրոջ գունդը կրկին գալու ա իր սպասավորություն անի քեզ, ինչպես Եբրայեցիների 1:14-ում, ամեն, Տիրոջ հրեշտակները ծառայության, սպասավորության կուղարկեն անոնց, որոնք փրկությունը կժառանգեն, ամեն, եթե դու փրկվող հոգի ես, հրեշտակային գնդերը ծառայեն քեզ, ամեն, պահում են քեզ ումից, դևերից եւ դիվային փորձանքներից ու հիվանդություններից, վերջ, հո Տիրոջ հրեշտակը չուչելի կտոր չէ, գա, բայց էլի դևը գա գլխի վերով թռնի, կոճա գլխի տետա, Տիրոջ հրեշտակը որտեղ կողնած ա, դևերը ընդից կիլոմետրերով փախնում են, ամեն, հիմա 4-րդ թագավորած 26-27, 4-րդ թագավորած 21-3, ենի Գեզիի զարկվելն ա, ենի Եզեկիայի, ամեն, թեկուզ Եզեկիային Տերը բուժում ա, բայց Գեզին հավետ մնում ա բորոտ, ամեն, արդեն գիտեք մեղքի պատճառով, վերջ էլ չկարդամ, որ գնաց խափես Նեմանիս փողու հանդերձ առավ, եւ Եղիս եկավ, Եղիսեի դեմը տարավ, պոհեց մթամ Սուրբ, այդ ատե գնաց էր քնավ մի կտոր, հանգստացավ եկավ, հիմա տեսեք ինչ ասում Եղիսեին, եւ Եղիսեին նրան ասաց, վերևից լավ գամ, 24-ին, երբ որ բլրին հասավ, առավ նրա ձերքիցը եւ առավ նրանց ձերքից եւ թաքցրեց տան մեջ, բայց մարդկանց ճանապարհ դրավ այդ դեսպաններին Նեմանի, բայց մարդկանց ճանապարհ դրավ եւ նրան գնացին, իսկ ինքը եկավ ու կանգնեց իր տիրոջ առաջին, կարծես թե բանի ստեղյակ, եւ Եղիսեն ասաց նրան, որտեղից ես գալիս Գեզի, եւ նա ասաց, ծառատ այս կամ այն կողմ չի գնացել, ես տարածքում էլի մի քիչ ճեմում էի, կոպիտ ասաց, հասկանում ես, դրիվ կույրի տեղա դեր է Եղիսեին, եւ Եղիսեն նրան ասաց, չէ որ իմ հոգին գնացել էր, ստե տպագրական թերությունա, քեզ հետ գնացել էր այնտեղ, երբ որ մարդը ետ դարավ իր կարգիցը քեզ դիմավորելու, ժամանակն է արծաթարնելու հանդերձներ, ձիթենիներ, տեսեք այսօրվա հովիվներ այս Գեզի նման փորի փողի պարկի համար են զարկվել,
vor Havitian cema borot mânat, amen? Տեսեք նույն բանն է, որ փողի համար ծախեցին հոտը, փողի համար ծրվեցան ու գնացին Բաբելոնի անառակի վարդապետությունը ընդունեցին, ճշմարտությունը փողով վաճառեցին, նույն դրվագն է, ատոր համար զարկվան և հավետ ծմա հիվանդ են, ու տենց են մարմինը դևը կրծելով դժող կատանում. Ժամանակն է արծաթ ու անդերսներ, ցիցենիներ, այգիներ, հոտեր, արչարներ և ծարաներ ու աղախիններ առնելու. Ուստին Էմանի բորոտությունը քեզ և քո սերմդին փակ չի Հավիցյան։ Տեսակ, ինչի մարեն հովիվները տան բուժելի հիվանդությունով զարկվե, վարսկան են, վաճարել են քեզ էլ ճշմարտությունն էլ, ատոր համար ես ուղիղ քարոզները, որ լսում են, ասում են գիժա դրան չլսեք, հա թու ես տիրոջ գիժը լինեմ, գիտուն, իմաստուն և ժիր հավատացյալը, տոշնի հապավում եք դրե, ամեն։ Գիտուն, իմաստուն, ժիր, որը չի լսում փարիսեցիների խարդախությունները և չի ուտում նրանց թունավորած կաթերը, ամեն։ Ուստի Էմանի բորոտությունը քեզ ու քո սերնդին փակ չի Հավիցյան, և նա դուրս եկավ նրա առաջից ծյունի պես բորոտ եղավ, ավելի լավ չէր ուղիղ մնար, առողջ լիներ, չափավոր ուտում էին ագահությունը իրեն ազնատուր եղողներին, կկործանի ժողովուրդ, հիշեք բոլոր թագավորները, միշտ ասում եմ, հարստությունն ավելի մեջ փորձանքա, քան թե աղքատությունը, մեծամասամբ բոլոր թագավորները կերան գիրացան, նոր քացի տվեցին, հիշեք Եզեկիան, հիշեք Դավիթը, ինչեր ուներ ու հպարտացավ, անուն շահեց ու քելլի գնաց, հիշեք Ոզյան, որը հատ-հատ կարդում եմ, բոլորը հարստանալուց հետո են, ինչի մարդև աղքատ ժամանակ միշտ քո աչքը երկինքն է, երբ քո գանձարանները լսվում ա, հարստանում ես, զինված ուժերը շատանում, արդեն սկսում ես բասկի զորությանն ապավինել ու փողերիդ, և Տերը մի գիշերվա մեջ կարա բնաջնջի քո զինված ուժերը ու քո գանձարանները դատարկի, եթե դու հետի չես լծրե ու ապավինությունը ավելի շատ չես դրե տիրոջ վրա, Տերը կարա մի գիշերվա մեջ հափշտակերտա, ինչպես էլա Բաբելոնի կայսրության անկումը, մի գիշերվա մեջ Բաղդասարին սպանեցին ու Պարսից մարած թագավորները գրավեցին Բաբելոնի հսկա կայսրությունը, ամեն։ Փառավորվի Տեր Իսուսը, տեսեք, դե Եսայի 38:17-ն հաստատում, որ ասում է իմ մեղքերը Եզիկիայի զղջման աղոթն է, բուժվելուց հետո Աստված իր մեջքի ետևը նետեց, կարակ կարդակ Եսայի 38:17, բայց հիմա տեսեք, այն օրերին Եզիկիան մեր ձիմա հիվանդացավ, և ամովսի որդի Եսայի մարգարեն եկավ նրա մոտ, և նրան ասաց, այսպես ասում Տերը, կտակ արա քո տան մասին, որովհետև դու պիտի մեռնես ու չապրես, ասես բանվիրը կոսե, մեղ գործողին, և տեսեք ինչ կատարավ, և նա գիտեր իր մեղքը, ժողովուրդ, ես այ 59-ում գրված է, մենք մեր մեղքերը գիտենք ինչ ենք օրել, բայց ժողովուրդ ինչ են խոստովանում, հասավ Եզիկիել լպատը քանդի ու մտի տես Իսրայելի պղծված ծերերի, ինչ պոռնկություններ ու շնություններ են անում օտար աստվածների հետ, բայց ելնում էին ժողովրդի դեմ սրբերներ կհանում, գնացեք իրենց գաղտնի գործերը քննեք, գնացեք իրենց տներում շփվեք, կտեսնեք ինչերի մեջ են ձեր հովիվները, որտես ցավերով զարկվել են անբուժելի, տոպրակներով դեղեր են հետները մոն տալում, ողբամ ձեր վրեն մի հատ աստվածաշուշ մոն տվեք, երիկա, ամեն, կների ձեր մեղքերը, կբուժի ձեր ցավերը, և գիշեր ու ցերեկ կարդացեք թագավորի նման, որ չհպարտանաք ձեր քուր եղբայրների վրա, խոնար մնաք, և դա կլինի ձեր ապտեկան, Սկորիպոմը, չէ՞, ամեն, բժիշկ ու բժշկապետը, քո խոսքը կուղարկես և մեզ կբժշկես, և նա իր երեսը դարձրեց դեպի պատը, ինչ արավ, զղջումով մեղքը խոստովանվավ, ամեն, և աղոտ կարավ տիրոջը ասելով, աղաչում եմ, ով Տեր, հիշիր հիմա, որ քո առաջին հավատարմությամբ և կատարյալ սրտով գնացի, և քո աչքերի առաջին ուղիղ եղածը ըրի, հաջերի եղածը ըրի, և Եզեկիան մեծ լացով լաց եղավ, ամեն, ինչի մար լացավ, եթե լավ բաներ արե, կուրախանը լոխասել, Տեր ինչի համար ես ծեծենձի, ինչպես հոբներ ասում, ինչ եմ արե, իսկ եթե մարդը մի անգամից լացում ա, ուրեմն ինձ զարկվելու ժամանակ գիտի, ես մեկի հետ խոսեցի, ասավ ինձ հավետ թողություն չկա, ասի ինչի շնություն էր արե,
Asa vortev aneluts arach okhin asav et het erekhet du et pghtutyun e gortetsir shnatsokh kezi havet toghutyun chka imi sarpiter drats hirana tsuitsa talis u martkas khapuma anzamp inke tere vogormi amen haskanum ek tere asuma yete du eti aretsir kez zarkeluyem բայց այս լկտիները, որ կրքերի գերի են, իրանք լավ գիտեն, որ շնությունը մեղ կա, լավ գիտեն, որ տկարամիտ քուրերին խափում իշ պխտություններ են անում մեղ կա, դրա համար էլ զարկվում ու ցավագեր են դառնում, հե շատեր տկարամիտ ա, չի ասկնում, այ անաստված, բա դու չվախենաս ասուց, դրա համար իրանք լավ գիտեն, որ թողություն չունեն, հանցանք են գործել, ուրացել են տիրոջը, խոտորվել են ես Տեր Աստծուն հետևելուց, ադորամար Տեր իր ձեռը քաշել ա և ակաժները փակել ա իրան ծաղաղակից, ամեն, հասկանում եք, չի կարող, սրբին չի կարող ատես բաներ լինի, որ կողնեն ասեմ, բ ուր էր քո Աստված իմալ հոբին էին ասում, տեսար ոնց հոբի երությունը բժշկեց, վեր առավ, և բոլորին բերեց խոնարեցրեց, անոր ուսացող ծառան հավիտյան չի ամաչի, ժամանակ գլնի, որ ինքը թուքումուր կկրի, որպիսի լտերը տեսնի տրտնջումա, բարիքի, փողի փորքի մարա, երկրպագը Եհովային ինչպես հոբիկինը, հենց կպավ հարստությունը գնաց, արդեն տրաքելու վրա էր, հենց հոբին էլ կպավ ինչ ասա, վլը պարք ես տալում էտ ասուտ, քո ասուտ, իմը չեր, ես քո խաթերի խոսքի կալում քո հետևից, տալում էր բարիք, տվեր էր երեխեք, տվեր էր հարստություն, տվեր էր քոնման թագավոր ամուսին, հիմի ինչի պարտամ, դու էլ հետևի իմ ճանապարին, հայոյի ու մեռի, Սավանս գամ կնոջ մեկի պես ես խոսում, ժողովուրդ մենք պտի լուրջ լինենք, կին այս ես կար ամլնի դևի գործիք, ամլնի տիրոջ գործիք, դտերն էր թույլ տվել, կարար կինն էլ մեռներ, բայց հոբը պտի գերագույն քննություն ասներ, ամեն, Փառավորվի Տեր Իսուս Քրիստոսը։ Երկրորդ մնացորդած 16:7-12, 26:16-20, ուշադիր լսեք, և այն ժամանակ Անանի տեսնողը, Հուդայի թագավոր, Ասայի մոտ եկավ, Ասայի հարվածվելը, և ասաց նրան, որովհետև դու ապավինեցիր Ասորեստանի թագավորին և չապավինեցիր քո Տեր Աստծուն, նրա համար ասորիների թագավորի զորք ազատվեցավ քո ձեռքից, միտե եթովպիացիք և լիբիացիք խիշատ կարքերով և ձիավորներով բազմաթիվ զորք չէին, բայց որովհետև դու Տիրոջն ապավինեցիր, նրանց քո ձեռքը մատնես, թե մեղք ես գործել, ինչ էր օրը, ամեղ գործեց, և թե ինչ օրավ, որտև Տիրոջ աչքերը դիտում են բոլոր երկիրը, որ զորաստ է նրանց, որոն սիրտը ուղիղ է նրա հետ, դու անմտություն արիր սրանում, որովհետև սրանից հետո պատերազմներ ես ունենալու, տեսեք ասան փոխանակ զղջար Դավիթի նման, և ասան բարկացավ այս տեսնողի վրա, մեղքը գործել էր, չէր ուղղվել, Աստված ղրգեց Մարգարին, չէր ուզում զարկեր, որ գոնե Մարգարի հանդիմանությունը Դավիթի նման ընդուներ, ուղղվեր, նորից բարկացավ պոջետ ու շատ էին էլ հարստահարեց, և ասամ բարկացավ այն տեսնողի վրա, թաղեմ եսիկը թպշրվի իր էլի, և նրան բան դրավ, որովհետև այս բանի համար նրա վրա զայրացավ, եսիկն ա, չէ էլ է արդեն, խոնարությունը գնացել ա, և այն ժամանակ ասան ժողովրդից էլ մի քանիսին հարստահարեց, ձեր մտածելով էսի ով կլնի, որ հարստահարեց, Մարգարեին հետևող ժողովրդից, շատերին պատժեց, չէ, համ Մարգարեին, համ հետևորդներին, և ինչ կատարվավ, և Աստծոյի առաջին ու վերջին պատմությունը, ահա նրան գրված են Հուդայի թագավորների, Հուդայի և Իսրայելի թագավորների գրքում, և ասան հիվանդացա, որ ընդուներ, փշրվեր հիվանդանար, ոչ, հենց սիրեք են հովին, որ ձեզ սիրելով ձեզի հանդիմանում, ասում է ետ արի, կզարկվես, կպոտժվես, և ասան հիվանդացավ իր թագավորության 35-րդ տարին իր ոտքերովը, մինչև բարձր ասավ նրա հիվանդությունը, բայց իր հիվանդությունում էլ չխնդրեց իր հոչը, այլ բժշկներ ուզեց, և Երեմիա 17:5-ին տանում վկայությունը կրկնակի օնիծվեց, եղավ և այդպես էլ մեռավ, դե ասեք, սրբությունից էր, խոնարությունից էր, ոչ,
մեղքից ու հպարտությունից եւ վիզը խստաստելուց հեղինի նման, ամեն։ Չկա ուրիշ տարբերակ։ 26-ի 16, 20-ը արդեն էլի ոզյա թագավորի մասին է խոսում։ 26, 16-ից 20-ը։ Սրանք բոլորը մեխոխար մի համար չի ժողովուրդ ասեմ զուգադիպում է։ Տասնյակ հարյուրավոր համարներ են։ 16-ից 20-ը, 26-ի 16, 20։ Բայց երբ որ զորացավ, դե եւ Ոզյան 14-ում ակրը, որ իմանա Ոզյա թակավորն է։ Եվ Ոզյան այն ամեն զորքի համար վահաններն իզակներ վերջում զորքն ունեցավ, հարստությունն ունեցավ, վերջ արդեն որոշեց, որ քահանա լինի։ Բայց երբ որ զորացավ, այն ժամանակ սիրտը հպարտացավ, տեսնում եք։ Երբ հարստում զորանում ես, սկսում ես լկստվել։ Խելացի մնա այդ հարստությունն ու զորությունը տվե, որ քո տունը տեղը ապահովի։ Հացիտ կերակուրի շորիտ արծը լուծի ու դու գիշեր ցերեկ օրենք դառնես ու բաժանես ժողովրդին, ամեն։ Այն ժամանակ հաջողակ կլինես Հեսու, որ գիշեր ու ցերեկ այս օրենքի խոսքերը բերնիցդ չպակասի։ Ինչ գործ բռնես կհաջողվի, եթե դու իմ օրենքների մեջ ես։ Բայց երբ զորացավ, այն ժամանակ սիրտը հպարտացավ մինչև չարություն գործելու։ Եվ անցան գործեց իր Տեր Աստծո դեմ եւ մտավ Տիրոջ տաճարը, որ խունկի Սևանի վրա ելնի խունկ ծխի։ Իրան դրեց ղերտացու տեղ քահանայի։ Եվ նրա երեսից, եւ նրա ետևից Ազարիա քահանան մտավ, տեսեք, հալալ լինի այս քահանային, չվախեցավ Նաթանի նման։ Մտավ եւ նրա հետ Տիրոջ 80 քահանաները, որ զորավոր մարդիկ էին։ Եվ նրանք Ոզյա թագավորի դեմ կանգնեցին եւ ասեցին նրան. «Քու գործը չէ, ով Ոզյա, որ Տիրոջը խունկ ծխես, այլ Ահարոնի որդի քահանաներին, ինչի՞ս նա չգիտեր էդի»։ Բայց ինչի՞ ահքա ժամանակ չեր անում, որտեւ ահքա ժամանակ օրենքին էր շատ ժամանակ տալում։ Երբ մարդը սկսում է հարստանալ, կրքերին է ժամանակ տալում, փարքին, լպտիություններին, ինչպես Դավիթը։ Ահարոնի որդի քահանաներին, որոնք սրփած է խում ծխելու, դուրս եկ սրփարանից, որովհետև հանցան գործեցիր եւ սա քեզ համար պատիվ չէ Տեր Աստվածանից։ Եւ Ոզյան բարկացավ էլի, փոխանակ թողերու փախներ։ Եւ ձերքին էր բուրվարը, որ խում ծխե։ Եւ նա քահանաների վրա բարկանալիս, փոխանակ էլի այդ վերջի պահին էլ չի զարկում, ասում է՝ մի գուցե լսի քահանաների։ Մի օքի չէ, մի հատ քահանապետ, 80 քահանան։ Եվ բորոտությունը երևաց նրա ճակատին, քահանաների առաջին Տիրոջ տունը խունկ ծխելու սեղանի մոտ։ Եվ ետ դարան դեպի նրան Ազարիա քահանայապետը եւ նրա բորոտը, եւ նա բորոտված էր իր ճակատումը, եւ նրան շուտով այնտեղից դուրս անեցին, եւ հենց ինքն էլ շտապում էր դուրս գնալ փախտել։ Ողբան վրե թոշում լսիր է։ Ժողովուրդ դիտի մարդու բնությունն է, որ աղաչում ես, բացատրում ես, գիտի թե բան ես անում, իրանը վատություն ես անում, չես ուզում ինքը զարգանա։ Սրբության մեջ զարգացի, խոնարհության մեջ զարգացի, որ Տերը տվե, ուրտնե, զորացրե, վահել ես ու գնաց դիտի սաղ կյանքդ ես բորոտել մեռավ։ Տեսեք, եւ Տերը նրան զարգել էր, եւ Ոզյա թագավորը բորոտ էր մինչեւ իր մահվան օր, վերջ, ասկի իրա դիզաց ունեցվածքը չվայելեց։ Տեսնում եք հպարտությունը ինչ կործանարար գործ է կատարում։ Ինչքան կունենաք հարստություն, փառք, խոնարհվեք ու ոչնչացեք, այնքան Տերը կօրհնի ու կբարձրացնի, այնքան Տիրոջ գործին ընծայաբերեք եւ Տերը կզորացնի, ձեռդ կարճ չի մնա։ Եղավ իմ կյանքը ձեզի օրինակ, ես գիտեք որտեղից եմ ելել, ու իմ խելքը միտքել է միայն Տիրոջ գործը զարգանա, սուրբ եւ անարատ գործը, ամեն, թող փառավորվի Տերը։ Սաղմոս 16:4, անգիր գիտենք այս համարները, ինչ ասում, որ շատ կշատանան անոս ցավերը, որոնք օտար Աստծու կծառայեն, ամեն, օտար Աստված կընտրեն, իսկ օտար Աստվածը գրքին հակառակ ծառայություններն է, ամեն։ Ուրեմն շատ շատանում են նրա ցավերը, որոնք ոչ թե Աստուն են ծառայում, որոնք Աստուն մերժած, Աստծո խոսքին աշխարհի հակառակ, աշխարհի ցանկությունները գրկած կուրքերի, դևերի են ծառայում։
Eli am asum mi mătăcet Cristonianele arzânner pati de neier cărpăcen. Voj, Cristoniai amena gheragui arzân ira curki esna. Iesit băcova amencar cot sancuțiune nu haciuichnerna. Voron kez măgumen mehki pachtucian evasu xoski zanzarucian. Amen. Hai tân co curki nu astvazderne. Imat esek Samos 38-i 3-ից 5 եւ Սամոս 89-ի 30-ից 32-ս. Իմա վերևից գան, վասնզի քում հետերդ իմ ներսիդիս մխվեցան, ինչի պտի նետերը խփակեզի, եւ քու ձերքդ իմ վրաս կճնշե, իմա պատասխանը լսեք, իմ մարմնիս մեջ առողջություն չկա, քու բարկությանդ երեսեն, իսկ ինչա բարկանում, ու ոսկորներիս մեջ հանգստություն չկա, իմ մեղքերիս պատճառով, 89 Սամոսում ասում է, գործեցին ու չզղճացին, ժողովուրդ, եթե բառը բերանից դուրս եկավ, թափ զղճաց, ծես չես ուտի, որտեղ Տերը տենում է, դու լեզվից թույլ էիր, վաղել չես թողի բերանից դուրս գա, իսկ եթե անում ես, չես խղճարվում, հաճույք ես վայելում, սխկունդ գալու է, ամեն, սուտը, անվայել խոսքերը, չար ցանկությունը վերջը, ինչքան շուտ գազ գծի վրա տիրոջ ներկայության մեջ, դևերը կփախնեն, դու մեղքը գործում ես, Տերը քեզ մերժեց, գնացիր աղբանոցներ, ընդ մենակ դևերի ես հանդիպում, ուրեմն Տերը քեզ չի ծեծում, դու տիրոջից մերժած գնում ես դևերի հետևից, հանդիպում ես դևերին և դևերն էլ գլուխդ սխկում են, հլը քիչ են անում, շուտ դարձի արի դեպի ճշմարիտ ուղին, ամեն, փառավորվի Տեր Հիսուսը, պարզ գրված է, իմ մարմնիս մեջ առողջություն չկա, իմ մեղքերիս պատճառով, վասնզի անօրինեություններս գլխես վեր բարձրացան, պարզ գրող է, դե թե ասա սրբություններս թափան գլխիս, ատոր համար հայրը ինձ ծեծեց, անօրինեություններս գլխես վեր բարձրացան, ծանր բերի պես իմ վրաս ծանրացան, վերքերս ոտեցան ու փտեցան իմ հիմարության, վիրևնել աստատեց ու մեղքերի պատճառով, հիմարությունը նայա, որ մեղքը գործում ես, չես խոստովանվում, հիմա կկարդամ 89 Սաղմոս ասում է, եթե շուտ խոստովան են, տեսեք Դավիթը մի տարի չխոստովանվավ մեղքը, ոյ ասավ էսիշ լավ է, կարող է աստվածել իմ խելքին, որ չպատժում, բայց ասում է, մեկ որ կպատրեմ ազատող չի լինի, տիրոջ երկայնամտությունը զավակներ թուլություն մի համար եք, նա երբեք մեղքի հետ փող զիջման չի գնա, նա սիրում է քո ծնողի բարեխոսությունը, քո հոգևոր օր բարեխոսությունն ապահում քեզ, բայց ինչքան էլ հորդ բարեխոսությանը տեղ տա Տերը, քո հոգու փրկությունը նրա համար ավելի թանկ, ամեն, հոգիդ փրկելու համար պիտի դաժան ծեծվես, ինչքան ուշ ծեծվես, այնքան դառն ես ողբալու, եղավ, որտեղ նա ինչքան ամփերում է, դու նրա ամփերությունը շահագործում ես, կարծես թե նա քեզի նման ըստ 50-րդ Սաղմոսի, մեկ օրն ենց է պատրում, էլ ազատող չի լինում, մի ասո երկայնամտությունը թուլություն համարեք, մի նրա սերն ու գթառատությունը մեղքի հետ հաղորդ դարձեք, երևի ավանություն ա տվե իմ մեղքին, որ ծես չի տալիս, հիմա լսեք ինչուցի չի ծեծում, երկայնամիտ ա, դու իրա զավաղն ես, սա մի գուցե խոսում եմ, խոսալով ասկնա, եթե խոսալով չհասկնա, գավազանը կոլկո, եթե անոր որդիների իմ օրենքները թողեն ու իմ իրավունքներով չքալեն, եթե իմ կանոններն անարգեն ու իմ պատվիրանները չպահեն, արդեն երկար ժամանակ հեչներ ինչ է, որ ծռել են, ես ալ գավազանով պիտի պատժեմ անոնց անցանքը, ինչով, գավազանով, իմ ալ դու ես որդուդ ծեցում, նենց էլ դևերին քսի ա տալիս, գալիս են այդ փնթիները, որ մեր տաճարը մաքրեն, ամեն, ծեցումը դաժան, ես ալ գավազանով պիտի պատժեմ անոնց անցանքը ու հարվածներով անոնց անօրինեությունը, բայց իմ ողորմությունս պիտի չկտրեմ, ով որ զղճա, ամեն, ու իմ ավատարմությունը սուտ պիտի չանեմ, զղճացողին ասերա կողորմեմ ու կբժշկեմ, ամեն, բայց եթե դու քո վիզը խստացնես, սավուղի օրը կընկնես, եթե քո վիզը խստացնես, որդիների թե դու մեկտեղ կմեռնես, եթե որդուդ մեղքը տենում ես, որդուդ շատ սիրելով, հեղի ջան, չես հանդիմանում, որդիդ էլ կմեռնի, դու էլ հետը, ամեն, դրա համար մի կուրջինեք ձեր այրերին, ձեր կիներին, սխալը հանդիմանեք, հանդիմանը հետևից հարվածը կգա գլխին, ամեն, արդեն իր մեջ կասա, այ մարդ, ես մարդն ասա, որ զղճայից ես չի ուտի, հանդիմանը, եթե սիրում ես քո աղջկան, քո որդուն կամ քո կնոջը,
կամ քո հայրին։ Վայ նրան, որ ակարի կնգանեմ անկը պահի ակարի մեղքը։ Եթե նա շուտ Հեսուին հայտներ, 36 հոգի չէին մեռնի, ակարն էլ չէր մեռնի, հավանականա կսխճար ու ոչ կինը, ոչ էլ զավակները։ Տեսակ, կիներ պաշտում եք ձեր այրերին, դը պաշտեք։ Եղբայրներ պաշտում եք Հակոբի պես ձեր կիներին, կմեռնի Ռաքելը մեղքի պատճառով, կուրքերը մոտ ներպահ է, հասավ ում մոտ գտնես, թույնի մեռնի։ Բայց չիմացավ, որ Ռաքելն ա, հաստատ եթե իմանար, այդ բանը չէր ասի, կասեր ամոթ աղջի բետալ իրանը տու առնետա, այդ նզով քննզոված բան ա, այդ գողադրանքը մեր տունը մի պահի, դրա համար սիրերի քուրեր, ինչ անում եք, ձեր այրերիդ կիսվեք, մի գուցե նզոված բան է սարը, ավել լավ է էդի կորի, քո այդ ծրագիրը չեղարկվի, քան թե երեխիդ կամ այրիդ մի բան լինի, ամեն։ Ռաքելը, որ մտածելը տես կլինի, կամ Անանյան ու Սափիրան, կանեին, չին անի, խաղմի արեք Աստծո հետ, մեկ օր ես կպաճի, էլ ազատոք չի լինի ձեզի, Աստծո ձեռից ով կարա ազատի, ով, ոչ ոք, մենակ բարեխոսությունը, եթե տեղ գտնի, գտնի։ Հասկանում եք, Եսայի մարգարեություն, առաջի գլուխ 2-6, ժողովուրդ, ասում ա, Եհովան ողբում ա սրանց վրա, ամեն, լացում ա, շատ եմ կարդացա, 2-ից ընթերցեմ, լսեցեք ով երկին, դե թո ասա, սրբության համար ա ես բոլոր ցավերը թափե իմ ժողովրդի վրա, որ շատ խոնան են, դրա համար սիրելով նվիրել եմ ես ցավերն ու վաղաժամ մահերը։ Այ հիվանդներ, այդ հիվանդ վարդապետությունը ձեզի պահեք, մեր տերը հիվանդ չի, կատարյալ առողջ ա ու սուրբ ա, հոգով մարմնով առողջ ա, ամեն։ Լսեցեք ով երկինք և ակաժդիր ով երկիր, որովհետև Եհովան է խոսում, ես զավակներ մեծացրեցի և բարձրացրեցի, բայց նրանք ապստամբեցին ինձ դեմ, ապստամբ են, դդոսա, բայց նրանք ինձ շատ շատ են սիրել, ատոր համար էսի նվեր եմ տալում ես ցավերի իրանց, որ գնան կյանքն անցնեն ցավերի մեջ գոհանան, տերամես ինչ ավատքա տան ցավատքը։ Ինչու եք փոխե երկարանի բարերը, դե գնա կյանքն անցի, տիրոջ մով գոհացի, այո տերը կներա մեղքերդ, կբուժա ցավերդ, պոշկիտ պրիստուպից ազատված փառք կտաս, որ քարերը գռալեն, գքան կթափեն, ամեն, կոսես փառք ես տեր, իսկ քարերը թմբուկի նման տալիս են պոշկիտ, հլը դու գնա փարտու Հիսուսին, չես էլ կարա։ Եսը ճանաչում է իր տիրոջ, Հեսը ճանաչում է իր տիրոջ մսուրը, բայց Իսրայելը չի ճանաչում և իմ ժողովուրդը չի իմանում, ամեն, իմն ա, բայց մոռացել են ընձի, վայ մեղավոր ազգին, տեսեք, վայերն ա թափում, որտեղ ցավ կան, դե վայերը կա, օրդություն չկա, վայ մեղավոր ազգին, անօրինեությունով ծանրացած ժողովուրդ, չարագործների սերունդ, սրանք ավատացյալներ են, Եհովայի ծուր զավակներ, որ ուղերեին ծրվեցին, ապականված զավակներ, ապականի զավակներ, թող տվին տիրոջը, անարգեցին Իսրայելի սուրբին և ետ քաշվեցին, ձեր էլ որտեղին կարելի է զարկել, ոտքի թաթից մինչև գլուխը, դես ձեր էլ որտեղին կարելի է զարկել, ոտքի թաթից մինչև գլուխը, ոչ տեղ չկա նրա վրա, հարվածներ, վերքեր, անբուժելի խոցեր, տեսեք 15-ը դուք ձեր ձերքերը տարածելիս, ես աչքերը ծածկում եմ ձեզանից, երբ աղոտք եք շատ ասում, զզվում եմ, չեմ լսում, գնա հաշտվի եղբորդ քրոջդ հետ, գնա խաղաղվի քո հալածող ոսկրիշների հետ, գնա բարություն ցանկացի քեզի ռենգենարող բուժքույրերի հետ, որ կեղտերը ցույց են տալիս, նոր արի աղոտք արա, որ աղոտքդ լսելի լինի, ամեն, չի լսվում, Եսայի 59:1-2 ասում ա, տիրոջ ձեռքը չի կարճացել ձեզի օրհնելուց, նրա ականջը չի խլացել ձեր աղոտները լսելուց, այլ ձեր մեղքերը, դդոսը ձեր սրբությունն ա պատճառը, մենք էլ էթան մեղքին, որ լսի, ձեր մեղքերն են պատճառը, որ երեսը ծածկել եմ ձեզանից, Սաղմոս 66-ում գրված ա, եթե սրտիդ մեջ անօրինեություն տեսնեի, 66-ի 18,
Եթե իմ սրտի մեջ Տերն անօրինություն տեսնի, չի լսի։ Առաջի Հովանու 3-րդ գլխում ինչ է ասում, որ եթե ձեր սրտերը ձեզ չմեղադրեն, ինչ կլինի։ Աստված բերանիցը թելած ամեն ինչը կկատարի։ 19-ից 21 ընթերցեք։ Բերանից հելած է, բայց եթե ձեր սրտերը ձեզ մեղադրում են, բայց Աստված ձեր սրտի մեծը ինչքան բան է տեսնում, կույր գառնուք։ Ամեն։ Չեմ ուզում ինչքան երկարացնեմ, այնքան կերկարի։ Հովանու ավետարան, 5-րդ գլուխ, 14 խոսք, ինչ ասում բժշկված հիվանդին։ Ուստի բժշկվեցար, գնա էլ մեղ չգործես, որ էլ ավելի դաժան ցավեր չգանվրեն։ Ուրեմն մեղքից է բանը ցավը, բա ինչից, մեղքից և անեցքից։ Գնա ալ մեղ մի գործի, շնացողին ինչ ասավ, գնա էլ մի մեղանչի, ներում եմ, գնա ու էլ ասկե հետո, էդ ես բաներ չոնես, ասավ ու գնա մեղքերի կշարանը շատացրու, չկատ ես բան, գնա էլ մեղ չգործես, որ էլ ավելի չար բան չպատայի քեզի, թո ասեր դե գնա սրանից հետո էլ սուրբ կյանք չապրես, որ ես ցավերը չգան գլխիդ, մեղքի պատճառով էր։ Հակոբոս 5-րդ գլուխ 14-16, ես իմ ամենասիրած համարներից է, որ անգիր գիտեմ։ Սմա եթե ձեզիս մեկը նեղության մեջ է աղոտ թողնեմ, ո՜, աղոտները կանեք փառքի իմար։ Եթե ես չեմ ասում մի արեք, եթե արեք, բայց մնացածներ հետևեք։ Եթե մեկը ուրախ է, սաղմոս թող երկե, ես էլ եք անում, բայց մնացածն ինչի չեք անում, որտեղ մնացածը ձեզանից կախված չէ, կախվածը ձեր վարսկան հովիվն է, ավելի ճիշտ բարի հովիվ պետք է ունենաք, որ էսի կատարվի, որ վարսկան են, դրա համար ձեր ուշադրությունը էս կետից շեղում են, բոլորդ ուշադրություն դարձեք ձեր հովիվների գործելա, ոչ է պսա պիտի լինի, եթե ձեզանից մեկ նիվանդ է, եթե Տերը ձեր հովվի հետ է, եկեղեցի երեսներին թող կանչեն, որպեսզի իր վրա աղոտ կանեն ու տիրոջ անունով հյուղով թողոցեն, հավատքով եղած աղոտքը պիտի փրկե իվանդը, և Տերը ոտքի պիտի հանե, չի ասում ինչ իվանդա, եթե մեղկել գործել է, պիտի ներվի անուր, 98%-ը մեղքի պատիժա լինելու, իսկ հովիվները մեղքեր ներելու և ցավեր բժշկելու, իշխանություն, շնորհ պիտի ունենան, ես ունեմ պարգևը, բայց նրանց տվերը պիտի բուժի ձեզ, ամեն, եթե հովիվ են ու եպիսկոպոս, ձեր անցանքներ իրարու խոստովանեցեք, և աղոտ կարեք իրարու համար, որ բժշկվեք, արդարի ջեր մերան աղոտքը շատ ազդեցություն ունի, ինչի մար, եթե թույլ աղոտքից մի ու դարես չին գնում դևը, հովը պտի շդաթարի, կարող է երիքովի պարիստները ամուր են, 7 անգամ, և վերջին ավելի ջեր մերան, 7-րդ օրը 7 անգամ պտտվեցան, և երիքովի պարիստները կարող հանդելավ, ամեն, արդարի ջեր մերան աղոտք է, եթե գիտես քո ճանապարհն ուղիղա, մանուկն էլ հավատում է, էլ կապ չունի, չէ, լավ դու չես հավատում, քո հավատն է մեղավոր, ոչ, նա հավատք 1% ունի հերիքա, դու ես ասո դեմը ծուր, հովիվ, կամ իրա մեղքն ասա, այդ մարդն ասում է, հավատում է, մաղոտ կարալ են, դիվահարի հերն ասավ, Տեր օգնա իմ անհավատությունս էլ բժշկի, ըտ ունել եմ համաձայն, հավատք տուրք հետ աղոտ է, հասկանում եք, և ինչ է լավ, դիվահարը բժշկվեցավ, ուրեմն սիրելի հովիվներ, հիշեք մեր հայ ազգի տրթատ թագավորի բուժումը, նա բացարձակ չէր հավատում, որ լուսավորի չաղոտ կարավ ու բժշկվան, կրապաշտ նախարարներն ու տրթադը, հիշեք Նեմանի բուժումը, նա չէր էլ հավատում, որ Եղիսեի աստվածը կբուժի, բայց նա աշկը տեսավ և ապաշխարեց, ամեն, էլ որն ասեմ, էլ որը, հիշեք տաճարում նստած կաղը բժշկվելու հավատ չուներ, փող մուրալու հավատ չուներ, ասավ ոսկի արծաթ չունեմ, բայց ինչ ունեմ անքեզի կուտամ Իսուս Քրիստոսի անունով ելիր ու քայլիր։ Այսօրվա հովիվներն ամեն ինչ ունեն, Իսուս չունեն, ամեն։ Չունեն, ստվերը պետք է բուժեր հազարավոր հիվանդների, բայց ինքն է հիվանդ, դիվար, շաքարախ, քաղցկեղ, լավ, կույր, կույր, ժողովուրդ այդքան կույր, բժիշկ քո անձը բուժի, հիվանդ հովիվ ոնց կարա լինի, հովվի ստվերը պտի բուժի հիվաններին, եպիսկոպոսի հերվի շուքը, այդ ոնց թե աղոտ ենք անում, ստից Եվրոպա, Ամերիկա հիվանները բուժում են, դուք աղոտ եք անում, հիվանդը մեռնում է, կաղա դևերը ձեր այդ գործ ունեն, խաբար չենք,
Տիրոջ տեղը դևն է գալու, մավան ըրիշտակը խփում ու տանում է։ Լավ այդքան կույլ ու զոմբի է, քուրեր եղբայրներ։ Հլը քննեք ինչու եք պաշտում ձեր հովիվներին։ Ինչու եք պաշտում եկեղեցու քարերն ու փափուկ բասկաթոռները։ Չոր տախտակներին նստեք, բայց Սուրբ եկեղեցի գնացեք։ Քննեք Բերիայի հերյաների նման, իրանք ուղիղ են թե չէ։ Հասկանում եք, եւ վերջինը տեսեք, եթե դու ես հանդիմանողական քարոզները լսելով չափաշխարեք սիրելի քուրեր եղբայրներ, եւ ձեր հովիվներին ասո խոսքից առավել դասեք, տեսեք ինչ ճակատագրի են արժանանալու ձեր զավակները ու դուք էլ հետ միասին։ Հայտնություն երկրորդ գլուխ 20-23. Աստված շանի եսի կատարվի ձեր հետ, քավլիցի ես չեմ ուրախանում, բայց հորդորում եմ, եթե դուք պաշտեք ձեր վարսկան հովիվներին ու այսքան բաները տեսնեք, որ ձեր եկեղեցու հետ քայլում է ու չփնտրեք ճշմարիտ Ֆիլադելֆիայի գունդ, որտեղ սրբությունն ու խաղաղությունը, սերը, բժշկությունն ու օրհնությունն են թակավորում, անգամ ձեր զավակները կմեռնեն։ Ես չեմ ասում ու կարոթեմ, որ ոչ մի քրիստոնյայի ընտանիքի հետ այսպիսի բաներ չկատարվի, որտեւ սա դաժան բան է, բայց տեսեք կկատարվի ձեր կորության եւ ձեր խստապարանոց վարքի պատճառով, ինչպես եղավ Հեղիի տունը, համ որդիները մեռան, համ էլ հայրը։ Ինչի մար, ասավ, դու քո որդիներին ինձանից շատ ես սիրում, այ կռապաշտ, մեկ օրվա մեջ քո տան բոլոր զարգացած արուները մեռնելու են, որտև դու քո որդիներին ավելի սիրեցիր, քան թե իմ օրենքը, հատոր համար մայրը, հայրը պետք իրա որդուն կամ իրա դուստրին ինչ աստվածացնի, հանդիմանի, որ համ դուստրն ու որդին բժշկվեն, համ էլ ինքը մեղ չկրի։ Իսկ այն մամաներն ու պապաները, որ իրանց որդիներին կուրքեր են շինում, չարը կհարվածի, ամեն։ Հանդիմանեք, որտև այդ կեղտոտ մեղքը, ասում եմ, մեղքի վարձքը մահը, հնչեմ պետքան հանդիմանում ձեզի, որ չտենամ ձեր մահը, չտենամ ձեր արվածը, հա դուք նեղացեք այն փոքր երեխեքի նման, պապանոմցի ծեծում ա, տոլը լավ անում, քամապտել պտի դավի, հեղավ, որ ցավը զգաս մեղքից հեռանաս, հետո գգաս պապայի թշերը կհամբուրես, ամեն, որ չար ձեռքերով բարի սրտով ծեծեց քեզ, որ քո մահը չտենա ծերության շեմին, հլը իգտել հետդ բնաջինջ լինի։ Ուշադիր, 20-ից կարդում եմ, բայց քեզ դեմ բանում եմ ունին, որ կթուլատրես Եզաբել կնոջը, որ ինքսին Մարգարեհուի անվան է, սա սուտ, պաստուտ, դու չես գիտե Մարգարի ինչ ոսես դրած, բա գիրքը կարդում են, ասում են Մարգարի անում ենք, անխել Մարգարեությունը կրկի չեմ վեկալում, ասում են բացարձակ մի հատ բան, որ գրքում չկա ու հետի կատարում, ասում են Մարգարեհուի էր, գրքի տերն ասում է ապաշխարեք, եթե ոչ կզարկվեք, ուրեմն ես ամենավիշի Մարգարին եմ, որ սովորիտ եմ ասում, ժողովուրդ տիրոջ օրենքի գրվածը, ասա Մարգարեություն եմ ընթերցում, մի ասա ես Մարգարի անում եմ, թաղեմ եսի կտելը, որ դու ես, դու չես կարա Մարգարե լինես, Մարգարեի բերանիս տիրոջ հոգին ա խոսում, ասում ա տերը կսե, այսպես կսե տեր Եհովան, այսպես կսե տեր Իսուսը, այն բանն ասում, որ ըստ է չկա ու հետի կատարվում ա, կթուլատրես Եզաբել կնոջը, որ ինքսին Մարգարեհուի է անվանում, ու իմ ծարաներից մոլորեստելով կսովրեստե պոռնկություն անել ու կուրքերու զոհվածներ ուտել։ Տեսեք, տենում ես մեղքը, չես հանդիմանում։ Ես անոր ժամանակ տվի, որ իր պոռնկության համար ապաշխարե, թե անգամ սրան ժամանակ ատալում, չի ուզում անգամ ես պոռնիկ Եզաբելի կորուստը և դրա նմանների, բայց նա չապաշխարեց, ահա ես զանիկա անկողին պիտի ձգեմ, տեսեք, եթե շուտ ապաշխարա, հիվանդություն էլ չի գալիս, եթե չի ապաշխարում, նշանակում է մտածում է, թե Աստված իրա խելքին ա, դրա համար ես նրան անկողին պիտի ձգեմ, երկրորդ քայլը, ու անորեջ շնությունը նողներուն մեծ նեղության մեջ, նեղություն անկողին քննեք, ես համարի ամեմատ մեղքի անեսկի պատիժա, և եթե իրենց գործերու համար չապաշխարեն, այսքան բանից հետո ավելի դաժան միջոցների եմ դիմելու, որը իմ սրտովը չի, անոր զավակները պիտի մերցնեմ, անչափահաս զավակը նկատի ունի, ամեն, որտեղ անչափահաս զավակը մոր կամ հոր ծնողի մեղքի պատճառով զարկվում է, անչափահաս զավակը հոր կամ մոր հավատքով բժշկվում է, պարզ է, չի կորում այս զավակը, բայց մրմրում է մերը,
Ասեմ անձ իրը տեղն էր, ամեն։ Տեր ասավ ապաշխարի, չա ապաշխարի ստեմար ես վիշտը դրես դեմես, հիմի տես լավա զավակի մրմուրը, ինչպես դու որ սաղոր իմ որդուն մրմրցնում եք, ամեն, ամեն որ խաչում եք ձեր հաճույքների համար։ Ես դրա զավակներին, անոր զավակները պիտի մերցնեմ, եթե չա ապաշխարեն, ու բոլոր եկեղեցիները պիտի գիտենան, թե ես անեմ, որ երիկամուկներ ու սրտեր կքննեմ, և յուրաքանչյուրին կտամ ըստ իր գործերի համեմատ, ամեն։ Հլը տեսեք ինչքան համարներ էլ ժամանակի սղության պատճառով չընթերցեցի ժողովուրդ, այսքան համար ոնց պետք է ծեփծփեն, ինչպես մատ աղբեր կարս մեր Եվրոսը վաղչի են, ինչ դիպուկ համար, ասում ենք աղբեր էտի սենց էտի մեր որի հետ գործի սվաղում և անցնում գնում են, մեր որի հետ կապ չունի, սենց ինձ վերջը։ Աստված նույնն է երեկ այսօր եւ ավիցյան, իրեն հոգով ու ճշմարտությունով սիրողների հետ կատարվում է ասո բոլոր օրհնությունները։ Իրեն խոսքը անարգող եւ ասու անունը հայոյել տվող աշխարհի հավատացյալների հետ քայլում են բոլոր նզովքները, ամեն, ես ականատես այսօր տեսնում եմ։ Չեք ուզում, արեք տեսեք, եկեղեցին եթե ուղիղա 98%-ն առողջ են, մեն 2%-ը գիտեք նորեկ են, մեղկեր ունեն, փորձությունա, 98% առողջ են։ Են կրոնավոր եկեղեցին, որ ցույցատալում թե 1% բուժվում է մեկը, ժողովուրդ ասեմ ձեզ, եթե լգլնի, սատանան էլ կարա բժշկություն անի, կամ մանուկը իր հավատքով դավանի տիրոջ ներկայությունը գա բժշկվի, բեկալում են, գրում են, հրատարակում են, այ ժողովուրդ ջան, այդ մանուկը նորից զարկվում է ուրիշ ցավերով և կատարյալ բժշկություն չի լինում, ուրեմն ժողովուրդ մի խաբվեք սուտ բժշկություններով, ես խոսում եմ կատարյալ բժշկության, որ մարդը մահամերձ վիճակից 18-20 տարի է, 30 տարի է, 50 տարի է, էլ չկա այդ հիվանդություններն ու ցավերը, ամեն, սատանան կանարաշներ կատարի, բայց եթե եկեղեցու 90%-ը, 95%-ը հիվանդա, այդ եկեղեցին ծրված է և գեհենա գնում, է լավ, այդ եկեղեցում ճշմարիտ բժշկություն չի կատարվում, բացեք գործ կարաքելոս գիրտն էլ ընթերցեք, տեսեք, որ ձեր հովիվները նրանց կիսի կես գործը չեն անում, նրանց տվերը պետի բուժեր, գոգնոցներն ու թաշկինակները բուժեր, մատ Հիսուսի անունը պետի հրճակեին և դիվահարը ազատագրվեր, ամեն, կանգնենք աղոթքի, թո Տերես պատգամի միջոցով, բացի բոլորիս լսելիքները, ինձանից սկսած մինչև ամենավերջի աղանդավոր հովիվը, թո իրեն քննեն, եթե իրեն ցավ հիվանդությունը մոտիկանում, 100% էտի օրհնությունից չի, անեցքից է, և եթե նա խելքի չգա ընտանիքից կորուստ ակրելու, եթե էլի խելքի չգա մեռնելու է, և հեղի ու անոր որդիների նման դժող կա գնալու, եղավ, թո իմի ես չարախոս լինեմ, բայց դադաստանի օրը կերևա ես եմ ճշմարտախոսը եղել, որ ոչ մեկից չեմ վախեցել ու ճշմարիտը մատուցանել եմ Սուրբ գրքով, ես վախենալու չունեմ, ով ուզում ա գա, ես Սուրբ գիրքը կբացեմ, կասեմ հրես, մի թողեք վաճառեն գիրքը, իրավունք կա խղճի ազատության օրենքով, ես էլ վերուստ կարգվել եմ որպես վարդապետ, որպես սարկավակ, որպես որևիցե հոգևոր ծառայող, և ես ուխտ եմ արել, որ մինչև մահու գերեզման ուղիղն եմ քարոզել, ուզում եք խոշտանգեք, ուզում եք խպեք, ուզում եք կալանավորեք, բերդ է թամ եկեղեցի կդառնա, ԿԳԲ-ի պատվալը եկեղեցի կդառնա, գժանոց քցեցին, եկեղեցի դառավ, ամեն, որտեղ գնամ, սուն տարի նման եկեղեցի եմ իմնելու, ուր ուզում եք տարեք, ամեն, այն տիրոջ հոգով լեցունը չի կարա եկեղեցու գործը թողի, որտեղ էլ որ լինի, ամեն, Փառքեզ Սքանչելի Հայր, Փառքեզ Գովելի Տեր, շնորհակալ եմ քեզանից, որ հոսքոտ գտնվողներից բոլորին բժշկել ես կատարյալ սրբություն ու առողջությունը մեզի պարգևելով, մենք ոչ թե սրանով գոհանում ենք, ապա ուրախանում ենք ու օրորի ավելի ենք սրբանում, որտև դու սրբության օգուտները, օրհնությունները, զորությունները օրորի թափում ես եկեղեցու վրա, Հիսուս իրականից բոլոր ցավերն ու հիվանդությունները քու խոսքի համեմատ գալիս են մեղքից ու անեցքից, դու ասել ես կներեմ ձեր մեղքերը, կբժշկեմ ձեր ամենքի ցավերն ու աղտերը, Հիսուս դու ես մեր բժիշկը,
Հիսուս, դու ես մեր փրկիչը, ները բոլորի մեղքերը եւ այս պատգամը լսացող, զղջացող քուր եղբայրներին կատարյալ բժշկե, քրանց կտարած է բոլոր տկարգարների վրա, լուսոր աշտակային գնդերը ուղարկե ու պահապանե եւ խորտակե հիվանդություն ու ցաբերող դևերին, շնորհակալ եմ քեզանից, այսքանով ավարտեցին մեր բժշկության թեման Տեր, եւ հասկացան, որ արդարի բժիշկը Տեր Հիսուս Քրիստոսն է, եւ մենք անոր խոցելով արդեն բժշկված ենք, եւ հասկացան, որ բոլոր հիվանդություններն ու ցավերը բերում են դևերը, եւ դու մեզ իշխանություն ես տվել բոլոր պիղծ դևերի վրա, որ դևերին անենք ամեն ցավ եւ ամեն հիվանդություն բժշկվի, եւ հասկացան, որ միայն ու միայն անեցքից է 98%-ով գալիս ամեն ցավ, հիվանդություն, աղ եւ ամեն մի դաժան եւ դժբախտ բաները, եւ հավատում ենք, որ դու մեր մեջ լինես ըստ 91 սաղմոսի, մեր ընտանիքներին չարի հարված, չարի հիվանդություն, չարի փորձություն, չի դիպչի, որտեւ դու նույնն ես երեկ, այսօր եւ հավիտյանս, ամեն, փառք ամենակարող Հիսուս Քրիստոսին փառավորում ենք հավիտենության հորը, որդու Հիսուսի անունովը, ամեն։